The Armenian music, or any kind of a music, needs a rhythm. Drums, guitar, etc., bass. But in Armenian music, it's very, very essential. We have this, it's called the dhol. Hayrem pare dhol. Anklerem dhol zaga sele. I say, inch kuseli, khmtatsi kes kes pammasi. The dhol, what's a dhol? Hayagan dümbüldek. Asi bars hayagan khosaksutyun mne. Hima yellank, ինչպես ասեմ, մտավորական կետնի վրա, հայերեն պարմը կտնանք դումբուլդակ. Դումբուլդակյան, դումբուլդակենց, կամ ռուսերեն լա դումբուլդակով ոսկի. Ես հիմա սեզի գսպացել եմ, որ որով է դեպ, հատ մինչև դումբուլդակը կա, ադոր աթորը պերեն, Ador mikrofon nere peren. Եղ ասում եք դումբուլդակ մեր երբ եմ արի ձեր պերեք սա հաթորով մարդու տողնում արի։ Henrik Avoyan. Սա արվեստ է, աս դումբուլդակ չէ, խոսկուս ետ կարնեմ դումբուլդակից, դոհոլ, վարբետ, ծերկերու տալարջանս, ծերկերու տալարջանս, շուրանգալ եմ, thank you.